Շնորհակալություն տղաներին, իսկ մենք շարունակում ենք եւ հիմա դիմավոր եք Չարե։ Բարև ձեզ։ Սկսվել է արդեն նախընտրական թոբոհը Երուսաղեմը, այսպես ասած, ու մենք շատ ենք լսում, ինչպես են դժգոհում պատգամավորներից, քննադատում են պատգամավորներին, փնովում են պատգամավորներին, բայց եկեք ընդունենք, որ պատգամավոր լինելը շատ դժվար գործ է, ամեն դեպքում հեշտ չի, որովհետև գիտեք, հեշտ է այդքան սանիկ ու աղբոր երեխա ունենալը։ Մենք առավոտյան արթնանում ենք, չեն կողմնորոշվում ինչ հագնել, նրբայնանում ենք։ Բա գիտեք, հեշտ է ամեն առավոտ իջնել գարաժ ու չկողմնորոշվել այդ 30 հատ ավտոից, որով գնալ այսօր գործի։ Գիտեք, հեշտ է աղջիկների հետ գնալ սաունաներում ժամանակ անցկացնել, ну, в принципе, это հեշտ է։ Բայց գիտեք, հեշտ է ամեն ինչը թաքուն պահել։ Գիտեք, հեշտ է լինել անձեռ մխելի ու չիմանալ ոնց է գրվում այդ բառը։ Գիտեք, հեշտ է ամսական 300 000 դրամ աշխատավարձով ապրելը։ Դրա համար մարդիկ ստիպված մի 150 միլիոն էլ կողքից են աշխատում, որ գոնը ծերը ծերին հասցնեն, ասենք։ Կամ գիտեք, հեշտ է նիստերի ժամանակ քֆուր տալը։ Գիտեք, հեշտ է նիստերի ժամանակ նստել նոթբուքի դիմաց ու տանջվել, մտածել, թե ոնց է այդ նոթբուքը միանում։ Գիտեք, հեշտ է 5 տարվա մեջ ունենալ 3 տարբերակ, այո, ոչ եւ ձեռնպա ու միշտ աշխատել գտնվել օրիգինալ ու չկրկնվել։ Գիտեք, հեշտ է այդքան մահացած մարդ բերել ընտրությունների։ Այդ ընտրակեղծիկ չի, այդ հրաշքը։ Գիտեք, հեշտ է դերասանական կրթություն չունենալով անել դերասանություն։ Գիտեք, հեշտ է անտեսված ու լքված լինել, երբ որ ոչ մեկ քեզ բանի տեղ չի դնում, ոչ գային, ոչ հարկայինը, ոչ մաքսայինը։ Գիտեք, հեշտ է արտակինից լինել կոստյումով, իսկ հոգու խորքում սպարտիվկով։ Շնորհակալություն, Չարեն, ձեզ համար։